Ողջունում եմ բոլորիդ։ Ողջույն։ Ես Սուրենն եմ, OSF-ի ծրագրով նաև ես մի քանի ամիսը ես եմ զբաղվելու, փորձելու եմ ձեզ հնարավորինս իմ փորձով ու գիտելիքներով ինչ-որ օգուտ տալ։ Այստեղ մեզ հետ նաև միացած է Գոհարը, ինքը One Way Tour-ի ներգնատուրիզմի մենեջերն է։ Փորձել ենք ընդհանուր քննարկենք ու հասկանանք, էլի հնարավոր համագործակցության եզրեր կարող ենք գտնել, իրենց պայմանները կներկայացնի, հարց ու պատասխան ու ընդհանուր փորձենք բոլորիդ հետ այնպես անենք, որպեսզի համագործակցությունը ստացվի։ Երևի թե այսքան է, խոսքը փոխանցեմ Գոհարին, Գոհարը շարունակի, հա։ Նորից բարև բոլորին, շատ ուրախ եմ այսօրվա հանդիպման համար, Սուրեն ջան, շնորհակալ եմ, որ կապեցիք մեզ հյուրատներին։ Ես One Way տուրիստականի ներքին տուրերի ավագ մենեջերն եմ ու ներկայումս մենք շահագրգռված ենք հյուրատներ եւ այլն նախագծներում ներառելով, որպեսզի ինչ-որ այլ տարբերվող առաջարկ ունենանք մեր հաճախորդների համար։ Ես կարող եմ ներկայացնել հիմա թե ինչ տարբերակով ենք հիմնականում աշխատում բիզնեսների հետ կամ կարող եք, չգիտեմ, դուք ասել ինչ ձևով եք պատկերացնում աշխատանքը ու ըստ դրա փորձենք համագործակցության եզրեր գտնել։ Ներողություն, մենակ մի բան ասեմ, Գոհար ջան, հնարավորություն կա, որպեսզի վիդեոն էլ դուք ձեր կողմից միացնեք։ Ես հիմա քիչ հետո կմիացնեմ, հա, այս բանը։ Okay, խնդիր չկա։ Հետո երևի թե սկսենք, հա, ով ինչ առաջարկներ ունի, ով ինչ ծառայություններ է, հա, ընդհանուր ամեն մեկը իր ընկերությունը այսպես ասած ներկայացնի։ Ով կցանկանա սկսել։ Ձեզանից սկսենք, Վիգեն ջան։ Սկսենք, բարև ձեզ։ Ես Վիգենն եմ, ճամբարակ հյուրատան հիմնադիրը։ Ուրեմն 2017 թվականից հյուրատունը արդեն իսկ գործում է։ Ներկայացնեմ, հա, հյուրատան սենյակների քանակը, տենց ներկայացնեմ ընդհանուր, թե։ Եթե խնդրեմ կներկայացնեք սենյակների քանակը, որովհետև մենք նաև ներգնա տուրիզմով ենք զբաղվում, ու գուցե գիշերակացի տարբերակն էլ դիտարկենք համագործակցելու համար, բայց հիմնականում մեզ հետաքրքրում են կարող եք ընդունել մինչև 20 հոգանոց խմբերի միջինում, եւ ինչ ծառայություններ կարող եք արտադրել, չգիտեմ, master class-ներ կամ նմանատիպ ինչ-որ բաներ։ Ուրեմն հյուրատունը երկհարկանի նորակառույց շենք է, ուրեմն ամեն ընդհանուր 180 քառակուսի մետր, ուրեմն առաջի հարկում նախատեսված է 20 քառակուսի խոհանոց, ուրեմն մի ընդունարան, ընդարձակ սրահ, ասենց ասեմ 55 քառակուսի, այդտեղ առաջի հարկում սանհանգույց, ուրեմն երկրորդ հարկում ունեմ 3 հատ ննջասենյակ, մի ննջասենյակս 3 տեղանոց է, 3 հատ առանձին կարավատներ է դրած, մի սենյակս 2 մահճակալ է դրած, մյուսը երեք տեղանոց կարավատ է դրած, ուրեմն սենյակներում բոլոր հարմարությունները կա, Wi-Fi, հեռուստացույց, սառնարան, կահույք, երկրորդ հարկ սանհանգույցները սենյակի մեջ չի, բայց երկրորդ հարկում ունեմ 2 հատ սանհանգույց, հենց միջանցքում, առաջ հարկում ունեմ սանհանգույց, ուրեմն ծառայություններից ունեմ հեծանիվներ, 2019 թվին ենք ձեռք բերել, ինքը Merlin 6 տրեք հեծանիվներն են, աշխարհի լավագույն 5 հեծանիվներից մեկը, ուրեմն 6 հատ ունենք, լեռնային հեծանիվներ են, այդ ծառայություններն ենք մատուցում, գիշերակացի ծառայություն ենք մատուցում, նախաճաշ ենք տալիս,
ցանկության դեպքում ճաշ ընտրիքել ենք տալիս, ուղղակի այս պահին հյուրանոցը մի քիչ պատրաստ չի ճաշ ընտրիքին, բայց առաջարկում այդ նախատեսած մեր խոհանոցը շուտով պատրաստ կլինի ու մենք արդեն տեղում նաև ճաշ ընտրիքներ կտանք։ Ուրեմն հյուրատունը գտնվում է Ճամբարակի կենտրոնում, եկեղեցու այգու հենց այգու մեջ է գտնվում, որտեղ գտնվում է նաև մատուրը մեր Ճամբարակի փոքրիկ, ինքը շատ սիրուն բնության մեջ է գտնվում, սենց ասեմ, անտառային գոտուց էլ մի 80 մետր հեռու է, անտառային գոտի էլ կա, երևի թե այսքանը, եթե հարցեր կան, կարող եմ պատասխանել էլի։ Ահա, հարցերի հետ կապված մի բան էի ուզում հարցնել, մի քանի ժամով, այսինքն եթե գիշերակաց չլինի, ներքին туриզմի հետ կապված, քանի որ խմբեր ունենում ենք հիմնականում մինչև 20 հոգանոց, իրենց կարողանաք ընդունել, չգիտեմ, բակային ինչ-որ հարմար տարածք ունեք, թե չէ, այսպես ներկայացնեմ, մեզ հիմնականում հետաքրքրում են այն հյուրատները, որոնց հետ հնարավոր է ինչ-որ խարույկ կազմակերպել, օրինակ, չգիտեմ, ինչ-որ թեթև հյուրասիրություն կամ նմանատիպ ինչ-որ բաներ, այդ առաջարկներին ու կարող եք մեզ անել, թե չէ։ Կարող եմ, այսինքն եթե չմնան գիշերը, հա, 20 հոգի կան, հա, Արկիս սրա ընդհարցակից ունի քառակուսի է, ես ստեղ կարամ կազմակերպեմ, ասենք, իրանց պրին ճաշ ընտրիք հա, ինչ-որ։ Մի քիչ ավելի մանրամասն ներկայացնեմ, պատկերացնեք էլի մեզ ինչ տարբերակով է հետաքրքրում։ Տեսեք, ունենք դասական տուրեր, օրինակ նույն Սևան Դիլիջանի եւ այլն, որոնց ընթացքում հիմնականում տեսարժան վայրեր են կայացելում, սննդի համար կանգառ է լինում ինչ-որ օրինակ ծովագյուղի ֆուդ-կորտում կամ նմանատիպ տեղերում հիմնականում։ Այս պահի փորձում ենք նաև մենք էլ ինչ-որ չափով աջակցել հյուրատնային բիզնեսի զարգացմանը ու հյուրատների հետ կապված համագործակցությունն այսպիսին է։ Օրինակ մենք կարող ենք նախաճաշի կանգառը անել ձեզ մոտ, Սևան նավանքից դուրս գալուց հետո, չգիտեմ, ու մոտավորապես հա 1-ից 2 ժամ ենք մաքսիմում նախատեսում, կամ կարող ենք տուրի ավարտին գալ ձեզ մոտ։ Գիշերակացի տարբերակը այսինքն չենք դիտարկում, ինչի, որովհետև չունենք շատ դրսից տուրիստների հոսք, էլի, այսինքն հիմա տեղացիների վրա են կենտրոնացած աշխատում, տեղացիների հետ էլ գիշերակացի տարբերակը այս բան այդքան էլ չի աշխատում, փորձել ենք, բայց հիմնականում մի օրով են ուզում փաթեթները։ Հա, կարող ենք, միանշանակ։ Իսկ նկարներ եւ այլն, ինչ որ տարբերակով կարող եմ տեսնել կամ, չգիտեմ, ուղարկել։ Facebook սոցիալական ցանցում գրած է guest house առանձին ճամբարակ, իրավուն հենց ճամբարակա հյուրատան, ճամբարակը գտնում, հյուրատանն էլ ճամբարակա, guest house հա, կներեք մի բան ասեմ, ես այդ ընդհանուր ինֆորմացիան մեր Facebook-յան էջերով ինչ ինֆորմացիա որ կարող եմ ձեզ հետ կիսվել, ես ձեզ կուղարկեմ, հա, ավելալ մեյլով։ Հա, շատ լավ, Սուրեն ջան, այդպես համակարգվեց։ Ես հենց հյուրատանն եմ նստած, սենց է կատամ, բայց սոցիալական ցանցերում են։ Շատ լավ, մեկ էլ մի բան հարցնեմ, բակային տարածք ունեք, նայեցեք, չասեցիք օգտագործվող էլ ինչ-որ ձևով կա նման տարածք, թե չէ։ Հա։ Եղավ։ Շնորհակալ։ Հաջորդը ցանկանա ներկայացնել ընդհանուր Սահակյան։ Ես Սահակն եմ, Հասմիկ Մակարյանի ամուսինը, ինքը հիմա նախորդ պայմանավորվածություն ուներ, ճիշտ է, դրա համար չկարողացա մասնակցել։ Մենք հյուրատնային այդ գործի մեջ միասին ենք իհարկե ընտանիքով ենք ներգրաված, պարզապես ինքն ավելի ոնց որ իրավաբանական մասն ինքն է, վերջին ինքն ավելի շատ ակտիվություն ցուցաբերել այս գործին։ Ուրեմն ներկայացնեմ հյուրատունը գտնվում է Գեղամա լեռների անմիջապես տակը,
Գավառի տարածաշրջանից Ծաղկաշեն գյուղի կողմից։ Երևանից գտնվում է մոտավորապես 100 մինչև 10 կիլոմետր հեռավորության վրա, ինքը ամբողջ գյուղային այդ ճանապարհից դուրս է գալիս, ինքը ասեն Սարի տակ, հա, այդ Սարի լանջի տակ գտնվող փոքր գյուղ է, իր կոլորիտով պահպանված մեր մարզում, պահպանված հին իր տներով, վերջը իր շատ ձեռտված չէ, հիմա այսօր մեր տարածքում մտնում եք շատ շքեղ տներ, այդ գյուղական մթնոլորտը կորած է։ Մեր գյուղը հենց նման վայրում է, ուրեմն դա մեր պապու տունն էր, մենք որոշեցինք Զայատկես լավ վիճակում չի։ Վերաձևակերպել դարձնել հյուրատուն, որտեղից գաղափարն առաջացավ, սարերից տուրիստներ էին գալիս, ասեն Աբովյանի կողմից հա Սևաբերդով գալիս, ուղիղ գծով իջնում են մեր տան վրա։ Որ Սևաբերդից է բարձրանում, այդքան էլ իջնում է մեր տան կողմը։ Ու հյուրերը չէին ունենում հանգստանալու, սնվելու, լողանալու, լվացվելու հնարավորություն, ստիպված գյուղից թողում գնում էին, այդպես օգնաժարթված, ինչ որ մի կերպ մեքենա էին ճարում ու գնում էին։ Վերջը հիմա մեր տունը ուրեմն ներկայացնեմ տան տարածքը, ինքը մոտավոր 4000 մետր տարածքի վրա է, ցանկապատ առանձին ինքը տարածքում է։ Տան մակերեսը 140-150 քառակուսի է։ Ունենք 4 սենյակներ, որոնցից երկուսը իրենց սանհանգույցներով, երկուսն ընդհանուր, եւ ունենք 30 քառակուսի հոլ սրահ։ Եվ ներսում ունենք խոհանոց, մոտ 20 քառակուսի խոհանոցն է։ Ներսը կարող ենք մինչև 15 հյուր, եթե ասենք այդպես մոտիկ կոլեկտիվներ լինեն, կարող ենք ընդունել։ Գիշերակացով նկատի ունեք, թե ընդհանուր։ Ինչպես Գիշերակացով նկատի ունեք մինչև 15 հոգի։ Այո, գիշերակացով։ Գիշերակացով մինչև 15 հոգի։ Ձեր ասած 20 հոգին հանգիստ կարող ենք տեղավորել, որովհետև տարածքում ահագին տարածքում ենք, այգի ենք նորատուն դրել, ունենք ուրեմն թոնրատուն, հիմա ճիշտ է, մի քիչ այս պահին հուսանք մինչև մայիսի կեսեր մենք կավարտենք մի քիչ շինարարական գործեր ունենք անելու, մենք նոր ենք մտնում, հա, այս գործի մեջ, հա, ունենք սարքելու ենք ծառների տակ տաղավարներ էլ, այսինքն կարելի է հենց այսպես խոսել, արդեն ունենք տաղավարներ, ունենք խարույկի համար տեղ, վրաների համար առանձնացված տեղ, ասեք կարող են հյուրեր այնտեղ ներսում հենց իրենց այդ ձեր ասած առօրյա հանգիստը կազմակերպեն, ասենք բարձրանան գյուղի տեսարժան վայրեր, ունենք 9-րդ դարից պատմված եկեղեցի, ասենք մոտակայքում Սարի վրա ինչ որ սրբավայրեր կան, որ հաճախ գալիս են այդ վայրերը դիտարկման կամ ասենք դուրս ենք Սարի վրա են գնում, այդտեղ լճակներ կան, ու դրանից հետո իրանց հանգիստ անցկացնեն մեր հյուրատան տարածքում։ Դրսում նախատեսում ունենալ դրսի խոհանոց, ավելի sense կիսափակ տաղավար, որտեղ կարելի ասենք հենց այդ 20 հոգին միանգամից մի սեղանի շուրջ տեղավորվեն։ Եվ լինելու ասենք ճոճանակ, վերջը նման հարմարություններ, կոճղեր, որ նստեն։ Ազնվամորու թփեր ունենք, որ սեզոնին կարող են հենց անմիջապես իրենք մասնակցեն բերքահավաքին, մեզանից գնեն ու վերջը։ Նման բաներ։ Կամ ասենք մտածում եմ կարող են նաև մուրաբաներ պատրաստեն, հա, տեղում, հենց այդտենց բանկեր կառնեն գնան։ Ասենք հյուրերին բերենք մուրաբայի պատրաստում, անմիջապես իրանք թփերից հավաքեն ազնվամորին, հատատեն, հա, պահածոացնեն եւ հետո տանեն։ Ինչ որ հարցեր ունեք հուզող կարող եմ պատասխանել, եթե ինչ որ մի բան չներկայացրեցին։ Ահա, շատ լավ, նախ խնդրեմ հյուրատան անունը նորից կասեք։ Հյուրատան անունը Մորենի Guest House, Մորենի Guest House, էջ ունենք, այո, Instagram-յան էջ ունենք։ Այսինքն ձեր այգին հիմնականում ազնվամորին հասկացավ, ու դրա մշակմամբ եք զբաղվում նաև տարածքում։ Այո, նաև դա է հիմնականում, հա, այնտեղ տարբեր ծառներ էլ ունեն, բայց հասկացա։ Մեկ էլ նշեցիք, որ թոնիր եք պատրաստում, ուզում եի ճշտել լավաշի թխում կազմակերպել ձեզ մոտ հնարավոր է։ Այո, որոշակի մաստեր կլասներ են պատրաստում անել, լավաշի թխում, ասենք Մեկ ցանկ արդեն պատրաստի, թե դեռ ոչ։ Այո, որոշ բաներ ունենք, արդեն ճիշտ ասած այդ լիստը, այդ ամբողջը կարող ենք
մեյլով ուղարկել ավելի կինս է։ Շատ լավ, հետո կոնսուլանը որ ուղարկից դրանք կնայենք։ Ահա։ Ասենք մաստեր կլասներ ենք պատրաստում անել, ասենք Քյավառի խոհանոցին բնորոշ, ասենք Փախլավանա, Քյուֆտանա, վերջը։ Նաև կարող են մասնակցել հյուրերը, ասենք թեյախոտերի հավաքչության, գնան դաշտերից հավաքեն, տարածքում, ասենք կուրծա, դաղցանան, տարբեր հետաքրքիր բաներ կան, բերեն իրանց ձեռքով չայը դամեն, վերջ, այսինքն հետաքրքիր բաներ։ Իսկ թվում է, ասենք ասֆալտի վրա ապրող մարդկանց համար ինքը գյուղական հետաքրքիր միջավայր են փորձում ապահովել, որ կան իրենց գյուղի պապուտունը զգան, էլի իրենց այսպես միջավայր են ուզում ապահովել։ Շատ լավ, շնորհակալություն։ Ձեզ էլ շնորհակալ։ Գորջան, Բարև ձեզ։ բարև ձեզ։ Ես մի քիչ ուշացումով միացա, իշխնացած սկզբից չլսացի, որ պատմեցին իրանց հյուրատների մասին։ Մեզ պատմում Զայնագրությունը կա, վերջում link կդնեմ, եթե ցանկություն լինի, կարաք հետո ընթացքում տեսնեք։ լավ։ Ահա։ Հիմա իմ հյուրատունը նորաստեղծ է, գտնվում է Սևանում, ավելի կոնկրետ Նորաշեն գյուղում, Սևանից մի 10 կիլոմետր դեպի Գավառ ճանապարհի վրա։ Սևանակղզի, դեմ դիմաց էլ, այդ ճանապարհի վրա է։ Լսվում է, հա, իմ ձայնը։ Ահա, լսում եք։ Ընդհանուր ներկայացրեք քանի սենյակ, հա, քանի մարդ կարաք միաժամանակ հյուրընկալեք, գիշերը կացվելու առանց, ինչ ժամանցի դες կազմակերպման տարբերակներ կան, այդպես։ Գիշերակացի համար նախատեսվում է մինչև 6-ից 8 հոգանոց, 3 սենյակ էլ։ Հիմա դրանք պատրաստում են, իսկ ներքևի հարկը արդեն ոնց որ մինչև 15-ից 20 հոգու համար նախատեսված, եթե առանց գիշերակացի էլի։ Հանգստի համար դրսի բակում նախատեսված է խարույկի տեղեր, թոնրատուն էլի, տենց բակում է այդ ամենը։ Տնից բացվում է տեսարան դեպի լիճ, մի անգամ տան դիրքը են ձևում է, որ մի անգամ լիճը լրի վերևում է, էլի։ Տեսարանը շատ հիասքանչ տեսարան է։ Բակում եմ ֆերմա, փոքրիկ ասենք հյուրերը կարան ծանոթանան կենդանիների հետ խնամքին, կամ սնունդն էլ հենց էկոսնունդ, հենց անարատ էլի, հենց մեր ֆերմայից։ Հիմա այս պահին դրսի աշխատանքներն են էթում բակի։ Ներսինը ոնց որ ավարտել եմ, մենակ սենյակներն են մնացել գիշերակացի, իսկ հիմնական այդ ներքևը վերջացրել եմ արդեն։ Տենց մտածում եմ ջարշավարան էլ որ ունենամ, ձիերի հետ, որ շփվեն հյուրերը կենդանիների նապաստակ, գառների հետ, նման տենց կենդանիների հետ էլ շփում ունենա։ Հիմա ինչ կենդանիներ ունեք։ Հիմա այս պահին գառներ, նապաստակ, կովեր։ Իսկ ձիերի հետ կապված երբեք ձիերի հետ կապված անձամբ ես մի հատ արդեն պատրաստում եմ գնել, իսկ եթե շատ արշավի հետ կապված, եթե ուզենան արշավի նման դուրս կան, ասենք մեր գյուղում կան ձիեր, համել էդի ոնց որ գյուղացիների համար ոնց որ գործ կլինի, ես իրանց ձիերը վերցնեմ դեպի սարեր բարձրանան ձիերով, էլի։ Եթե պրոստը սիրելու բանի համար, ձևի կա, էլի։ Հասկացա։ Այսինքն, եթե մենք ուզենանք օրինակ ձիավարություն, ձեր մոտ ունենանք թեթև ընդմիջումի համար նախատեսված կանգառ, ու ձիավարություն կազմակերպենք հյուրերի համար, այդ ամենը հնարավոր կլինի, օրինակ հունիս ամսվա համար։ Հա, հունիսին արդեն բակի հատվածն էլ լրիվ կավարտված կլինի։ Հիմա ներսին Իսկ այս պահին պատրաստ եք հյուրեր ընդունելու, թե ինչ-որ աշխատանք։ Այս պահին առանց գիշերակացի կարամ, այս պահին։ Այսինքն ոնց որ կանգառ դուք նշեցիք, կանգառի ձևով, որպես կանգառ հանգստանան,
այդտեղ այս պահին պատրաստ եմ Բաքում էս հա եղանակները նորա բացվի արդեն դրսի այդ մաղալի բանի աշխատանքներն են հեսա կսկսենք արդեն որ դրսում էլ տենց խարույկ մարույկ դեպի կա հանգիստել էլի կազմակերպենք հիմա այդ տարածքենքից տենց հատված կա որ էլի տենց ամբողջ լիճը տեսարանով տենց երևում է էլի տենց կարան բարձրանան սար հանգստանան այդ վայրերով տեսնանալ հետաքրքիր տարածք է դեպի լիճ բացվող Շատ լավ իսկ master class-ների հետ կապված ինչ որ բաներ կաղեք հա կարանք բանը բաների պատրաստումը ոնց են պատրաստում դե հենց ֆերմայից կովերը որ կտվում են այդ կաթի հետ մշակված այս պահին այդպես կլասներ դասեր կարանելն են Միայն բանջի պատրաստում թե էլի տարբերակներ ունենք ոնց Միայն բանջի պատրաստում թե էլի ինչ կաթից ինչ հնարավոր է էլի կաթից պատրաստում են ամեն ինչ կարա լինի Լավ շատ լավ Բակում ունեմ նաև բան շոկեբաղնիկ ահա երևի 5 հոգանոց էլի շատ մեծ չի 5-ը որ ասենք շոկեբաղնիկ կա բարձր հարմար հետաքրքիր էլ ընդհանուր տունը ոճը մի քիչ ավելի շատ փայտային է ներսը ավելի ճիշտ միքսած է եւ փայտայինն է եւ այտենց դասական էլի ոչ թե մենակ այտենց հնագույն փայտային է այլ ավելի շատ էդի դրսում է այդ ձև բայց ներսում ոնց որ միքսել եմ այդ նորավորությունը մեկ էլ փայտայինը իրար հետ էլի դիզայնը այդ ոճի մեջ է էլի հետաքրքիր Հասկացա շատ լավ լավ շնորհակալություն Նույնպես շնորհակալություն ձեզ Համաճան դուք կներկայացնեք ձերը, հա, հաջորդեմ։ Մեր հյուրատունը Աչաջուր գյուղում է գտնվում, Տավուշի մարզում Իջևանից 15 րոպե է Իջևանից, երևի 10 կիլոմետր հեռավորության վրա։ Ինքը Մակարավանքին ամենամոտը, հենց Մակարավանքի տանող ճանապարհի վրա է։ Ինքը ոնց որ որպես ավելի շատ վարձակալվող առանձնատուն է, մենք ընդհանուր առանձնատուն ենք տալի, հիմնականում այսքան ժամանակ եկածները ընտանիքներով բանով են եղել, հարմար էլի, որ ընդհանուր վերցնեն նրան։ Ինքը որ հին ձևով է եղել ռեմոնտը, մենք թարմացրել ենք, բայց դե փորձել ենք այդ կոլորիտը ոնց որ հին տան պահենք, որոշ սենյակներ տենց պատով իր տեքստուրները բանը բոլորը այդ հին ժամանակվա ձևի պահպանված ունի նախ տենց հենց տան հատվածում բետոնապատ տարածք կա, որ կարա օգտագործի թե parking-ի, թե երեխաների, ասենք, չգիտեմ, գնդակով խաղալու բան, երկար տարածք է ու նաև հենց այդ տան տակը նստելու, այսինքն երկու տաղավար, մի հատը հենց տան տակը, էլի բացօթյա, մի հատը այգում առանցին սարքած, էլի տենց նավեսով բանով տաղավար, նաև խորովածի, մանգալ բանիր ամեն բարականերով, իսկ հենց այդ այգի կա, մեծ այգի ունենք, որի մեջ կա տենց ազնվամորու, խնձորի, կարվալոկի ու տարբեր մրգերի ըստ սեզոնային տարբեր մրգեր, որ կարան լի օգտվեն ու հիմա նախապատրաստում ենք, հիմա արդեն աշխատանքներ տարվում են կոնկրետ, որը հատուկ խարույկի տեղ լինի, որ անեն տենց նստելու տեղերով բանով, նաև լողավազան կա, էլի այգու մեջ, տունը, որ ընդհանուր տալիս են եւի 6-ից 7 սենյակ կա, 7-րդը ներքևի մեծ սենյակն է, որը հիմնականում սեղանի խաղերի բանի, չգիտեմ, նարդի, տենց շախմատ կամ ժամանցային ավելի շատ այս նոր սեղանի խաղերից ու 15 հոգի այս պահի դրությամբ կարա տեղավորվի։ Գիշերակացի դեպքում, թե ճիշտ հասկացա։ Իսկ եթե խմբերի ընդունեք ուղղակի ընդմիջման հետ կապված, այդ տարբերակով հնարավոր կլինի ձեզ մոտ այցելել։ Այսինքն մի քանի ժամով կանք։
Ահա հնարավոր է, բայց մենք բանը ճիշտ ասած այդ ուտելիքի պահը մենք չենք տալիս, հիմնականում իրանց հետ են վերնում, բայց ունենք sense այս ձևի, որ նու մոտա հարևաններին ու օրգանիկ բաները, չգիտեմ, կլինի կարմացուն եւ նմանատիպ բաներ, որ գյուղից հնարավոր է ձեռք բերել, կարելի է այդպես մոտիկ տեղերից հարևանների համագործակցությամբ ձեռք բերել ու եթե առանց գիշերակացի կարան օգտվեն արդեն լողապազանից, այդ խարույկի տեղից ու տաղավարներից երկուսից է։ Հասկացա, շատ լավ, հյուրատան անունը կհիշեցնեք, որ խնդրեմ։ Աղվալյանց Old House Facebook-ում, Instagram-ում կարող եք գտնել։ Մաստեր կլասներ կազմակերպում եք, թե դուք հիմնական ոնց հասկացեք գիշերակացի վրա եք կենտրոնացած։ Մաստեր կլասներ դեռ չէ, բայց հետագայում հնարավոր է էլի եւ հարևանների հետ բան այդ գյուղական կյանքը կամ չգիտեմ իրանք ունեն էլի տենց կովերցիեր հետագա համագործակցություն եթե ուղղակի չենք խոսացել դեռ իրանց հետ, բայց հետագայում Եթե խմբերի բերենք ուզում հասկանալ այդ բարակայում ինչ կարող եք էլի առաջարկել, եթե գիշերակացած չկան։ Բացի այդ ներսի բաները, մայգին լողավազան տաղավարները, նաև արշավներ կարող են անել, այնտեղ ճանապարհներ կա, որ ոտքով ինքն երկար, բայց ոտքով ասում մակարավան գնալու, կամ նաև հին աչաջուրը, այսինքն հին գյուղը, որ մինչև այդտեղ գալը մարդիկ մնացել են, իսկ այնտեղ կարելի է մեկ էլ արշավ կազմակերպել։ Անջան, իսկ մոտ տարածքում կան ինչ-որ ձեր ասած այդ չգիտեմ գյուղական մթերքը, որ պատրաստում են, ենթադրենք, որ հյուրերը մոտենան, այնտեղ ցույց տանին այդ նույն մաստեր կլասի թեման, եթե շարունակենք, այսինքն ենթադրենք եկան ձեր մոտ, ինչ-որ մոտ տարածքում եթե լինի, ուղեկցեն ցույց տան, ենթադրենք սա այսպես ենք սարքում, սա այնպես, ինչ-որ այս ոճի մեջ է։ Օրինակի համար այդ օղին ոնց է քաշում, այդ սեզոնային այդ շատ բանալում, տարածված լինում ու մոտիկ հարևանն է, այսինքն մի 5 մետրի բանի չափով էլի, որ կպած է տենց տները, կանան տենց բան անենք, խոսանք, որ գան տենց տեսնեն էլի ոնց են անում, երկուս մասնակցին այդ գործընթացին պատրաստման, հնարավոր է։ Ամեն դեպքում կարող մի հատ իրանց հետ խոսեք, ասեք, որ սա ինչ-որ բան կա, եթե համաձայնությունը տան, ուղին կամ այդ ավելի շատ այդ կատնամթերքը, հա, այդ յուղական ոնց են պատրաստում, չգիտեմ, թոնիր կամ ինչ-որ տես լավաշ, եթե տես կա, որ էլի մոտիկ ինչ-որ տես տեղ կա, որ հետաքրքիր է, հա, ինքը իր տեսքով ու պատրաստման ամեն ինչով։ Թեկուզ տենց էլ էլի, մաստեր կլասի տեսանկյունից նայեք։ Գորջան, այդ ընդունելի կլինի, չէ՞, ձեր կողմից։ Այդ տարբերակով, ահա, կլինի հասկանալ։ Okay, մի հատ ուրեմն այդ ձեր մասով այդ մի հատ կճշտենք։ Այդ ընթացքում մեկ էլ բակային խաղեր, այդ ներսում սեղանի խաղեր, դրանք այս բան որ կա էլի արկա։ Դուք մի հատ ինձ առանձին տենց եթե տես նկարներով հնարավոր լինի մի հատ ուղարկեք, որ ես գոհարի հետ կիսեմ, հա, այդ ինֆորմացիան ինչա հնարավոր կազմակերպել, հա։ Հա, ես լինքով որ ավելի բարձ լինի, էլի Գոհար ջան, ձեր մոտից էլ թե ինչ եք առաջարկելու, էլի, հա։ Սուրեն ջան, ձեր մեյլին ուղարկեմ, չէ։ Հա, Այսպես, Աշխեն ջան, դուք ձեր կապը ոնց է կարողանաք միանալ խոսել, թեկուզ առանց վիդեոյի։ Ոնց ոչ է։ Աշխենը ոնց որ չաթով գրել էր, որ ինչ-որ կապի խնդիր կա, լավ չի լսում։ Իրան ձայնագրությունը պետք է ուղարկենք։ Նույնը կներեք։ Հա, կներեք, ես մոռացա նշեմ, եկե բանն էլ հնարավոր կլինի գինին, որ անում են, այդտեղը մեր գյուղում կա, ոնց որ իրանք տենց կաստրոն են, որ էլի տուրիստների համար գնան տեսնեն այդ պատրաստմանը սա տեղի ունենում, ու իրանց հետ որ խոսանք հնարավոր կլինի այդ գինի ստեղծման process-ը ոնց որ տեսնեն։ Այսինքն ձեզ մոտ տարածքում, հա, ճիշտ հասկանում, դուք չեք զբաղվում, բայց տարածքում։ Հա, չէ, մենք չենք զբաղվում, բայց մոտ տարածքում կա այս հարևաններից ոնց, այս գյուղում էլի հենց։ Հա, հասկացա, շատ լավ։ Գոհար ջան, երկու
ընկերության ներկայացուցիչ կան, ուղղակի կապի խնդիր ա եղել, մյուսը էլի հանդիպման էր, չի կարողացել միանալ։ Մի հատ իրանց հետ դեկու զոմել չլինի, հեռախոսային մի հատ փորձենք դες կոնտակտի հանել, մի հատ իրանց հետ էլ արագ քննարկենք, հա, հասկանանք իրանք ինչ են առաջարկում։ Այդ ինֆորմացիան ես հնարավորին արագ կփորձեմ դες հետ կիսվեմ, նկարներով, Facebook-յան էջերով, ինչը որ հնարավոր է, որ դուք ընդհանուր ավելի լայն պատկերացում կազմեք էլի տարածքների մասին։ Հա, այս բանը այսինքն այլ ներկայացող չունենք։ Ոնց որ թե չէ, երկուսն են պետք է որ միանային չեն միացել։ Աշխենն էր մեկ էլ, հա, աշխենի հետ էլ աշխենը ոնց որ միացած է, բայց մեզ չի լսում։ Հա։ Շատ այսօր ժախանթի չկա, իրենց հետ կարող ենք այլ տարբերակով քննարկում անել կամ ընդհանուր եթե չգիտեմ դուք էլ պատկերացնում եք էլի մեզ մոտավորապես ինչն է հետաքրքրում կարող եք ինֆորմացիա ես միանգամից կապի դուրս կգամ իրենց հետ հասկանալու համար դուրս կամ չգիտեմ հարցերում էլի իսկ ընդհանուր բոլորից ինչ որ հարցեր կան որ ցակել ենք ցանկանան տալ կամ դերապակենք այսքանով Ընդհանուր առմամբ ես կխնդրեմ, երբ որ ուղղակի ինֆոն ուղարկեք, մեզ նաև այստեղ մի քանի հյուրատների ներկայացուցիչներ նշեցին, որ նաև մաստեր կլասներ ունեն, կխնդրեմ գնային ինֆոն էլ փոխանցեք, որ հասկանանք էլի մոտավորապես ինչ տարբերակներով կարող ենք աշխատել։ Ու ընդհանուր որ խոսակցությունը ավելի շոշափելի լինի, ես պատկերացնում եմ այսպես, ձեր ինֆոն ուղարկելուց հետո Այս շաբաթվա համար չենք հասցնի, բայց ամսի 3-ին, երկու շաբաթի օրը արդեն քննարկենք առաջին հյուրատունը, ինչպես կարող ենք ներառել մեր փաթեթներում, փորձենք համագործակցությունը, եթե ստացվի եւ հյուրերը գոհ լինեն, միանշանակ շարունակական կլինի, այսինքն ամեն շաբաթ պատկերացնում եմ այս պահին, որ ներկայացված ընկերություններից գոնե մեկի մոտ հյուրընկալվենք Դրա հետ կապված, երբ որ արդեն մանրամասն ու գրված տարբերակով էլ ինֆորմացիա լինի, կհասկանանք, թե առաջինը ում հետ կապի դուրս կգանք։ Մեկ էլ որ խնդրեմ ընդհանուր sense ընդհանուր դրույթներով, հա, ներկայացրեք այդ ֆինանսական մասով, եթե հնարավոր է, հիմնականում ոնց է էլի աշխատում, այսինքն ինչ որ մուտքա վճարը եւ այլն, էլի պայմանները ոնց են, թե անհատական են, երկնարկում, դա ներկայացնեք արագ Շատ լավ։ Ուրեմն հյուրատների հետ կապված աշխատանքը սկսել ենք հիմնականում այս տարի, չնայած որ նախորդ տարիներն էլ փորձ եղել է, բայց այս բանին ավելի ընդգրկված ենք աշխատում հյուրատների հետ, քանի որ մեզ մոտ տուրերը հիմնականում բյուջետային են, ու այս բան կենտրոնացած ենք տեղացիների վրա, այսինքն հայերը ճանապարհորդում են Հայաստանում, դրսից եկամուտ չկա այս դեպքում, մենք պատկերացնում ենք ինչ որ մուտքավճարի ձևով կամ ինչ որ մինիմալ գնի տարբերակով Հյուրատունը մեզ առաջարկի ինչ-որ բան, օրինակ թեյի սուրճի հյուրասիրություն, լավաշի թխում կարող է լինել, չգիտեմ, նույն մուրաբաների պատրաստումը, ազնվամորու։ Մի խոսքով, հիմնականում այս բան, որ աշխատում ենք հյուրատների հետ, միջին գինը 1000-ից 1500 դրամն է։ Մի քանի հյուրատների անուններ կարող եմ նշել, որոնց հետ հաջողված համագործակցություն ունենք մեր կոնֆերանսների շարքից հետո այգեպանի տնակն է Տավոշի մարզում կարծում եմ կամոն ծանոթ կլինի դրան շարունակական է մեր համագործակցությունը աշխատում ենք լոռի հյուրատան հետ Սաթեր գյուղում Վայոց ձորում Արևի հյուրատան հետ ենք արդեն մշտական գործընկերներ ու այս տարբերակով մենք գրեթե ամեն շաբաթ ինչ որ խումբ ուղարկում ենք էլի հյուրատներ ինչ որ քանակությամբ միջինում ինչպես նշեցի 15-ից 20 հոգի Ես կխնդրեմ, երբ որ առաջարկներն ուղարկեք, ուղղակի նկատի ունենաք, որ ներկա պահին մեր հաճախորդը կոնկրետ պատրաստ չի վճարել ավելին, քան օրինակ 1500 դրամ ինչ-որ ծառայության դիմաց, որը ներառված չի լինելու տուրի մեջ, ու մոտավորապես այդ սահմաններում կխնդրեմ ասեք, ինչ կարող եք մեզ։ Բայց դա ժամանակավոր է իմ կարծիքով, որտեղ COVID-ի հետ կապված արդեն ալիքը որ նվազի, կլինեն, հա, հետո դրսից էլ արդեն կլինեն տուրիստներ եւ այլն։ Արդեն հաստատ այդ 1500 դրամը չի լինելու, ուղղակի խնդիրը հիմա նրանում է հիմնական նպատակը, որ փորձենք աշխատել ու ոնց որ երկկողմանի համագործակցությունը ստացվի։ Ահա, թեկուզ Արդեն որ դուք էլ վստահ լինեք, որ համապատասխան, հա, գործընկերներ ունեք էլի։
Ես կարծում հյուրատների տեսանկյունից դա էլ է շահավետ, որ թեկուզ դրամական հոսք լինի այս պահին, ու բացի դա չեմ կարող ասել, որ հիմա համագործակցությունը կենթադրի մեր կողմից շատ հոսք եւ այլն, բնականաբար նոր ենք սկսելու, բայց ամեն դեպքում ձեզ կտա համագործակցությունը ճանաչում, ամենակարևորը, բացի դա մենք նաև ունենք բավականին մեծ լսարան ունեցող էջ, Վանվերի տուրի էջին, եթե հետևում եք, չգիտեմ, Facebook-ով կարող եք նայել, 200,000-ից ավել հետևորդներ ունենք ու թեկուզ չեքինը ձեր հյուրատանը կամ նշելը, որ գովազդի տակ դնելը, որ տուր են գնալու ու ընդմիջում ենք ունենալու այսինչ հյուրատանը, այս առումով կարծում եմ, որ բավականին նպաստավոր կլինի կոնկրետ ձեր բիզնեսների համար իսկ մեր բարակայում էլ այսպես ասած մեր օգուտն էլ այս ամեն ինչից այն կլինի, որ կարողանանք տալ տարբերվող առաջարկներ, այսինքն նույն ուղղությունը, որը որ կա հիմա տուրիստականների մոտ, իսկ տուրիստականները այս պահին շատ են, մենք կհամալրենք ինչ-որ հյուրատնով, ինչ-որ հետաքրքիր master class-ով, ժամանցի ինչ-որ տարբերակով։ Բարի, ուրեմն մեր գործընկերների կողմից ինչ-որ հարցեր կան, որ կցանկանաք տալ։ Ես ասեմ, հայ, երևի դու կպլանավորում էիք, հա, մի հատ գաք տեղում ծանոթանաք, տենց բան հնարավոր է։ Ժամանակի հետ կապված կարծում եմ միանգամից կդնենք տուր փաթեթի մեջ, այսինքն նախնական ծանոթանալու փուլը չլինի, նկարներով եւ այլն, տարբերակներին ծանոթանալուց հետո հնարավոր է ես գամ անձամբ խմբի հետ, դա արդեն օրվա հետ կապված կլինի, էլի այսպես ստույգ ասել չեմ կարող, բայց եթե նկարներով մնացած ինֆորմացիայով տպավորությունը լավը լինի, մենք առանց խնդիր կդնենք, էլի, այդ փորձը ունեցել ենք, ու միանգամից գնացել ենք, էլի փաթեթներում։ Եղավ։ Բայց եթե հրավիրեք կգանք։ Երբ ցանկանաք։ Երբ դուք ցանկանաք։ Հրավիրում ենք։ Ուրեմն մի հատ անհատական գործընկերների համար տուր փաթեթ սարքեք, Գոհար ջան, դες ընդհանուր ստոպերի հարթով ավտոստոպերով գնանք, հա։ Սպասում ենք։ Շնորհակալ եմ շատ, հնարավորության դեպքում անպայման կայցելեմ։ Բարի, լավ, դե եթե ուրեմն հարցեր չկան, փորձենք հնարավորին արագ Գոհարի հետ այդ ինֆորմացիայով կիսվել ու նախնական հաջորդ երկշաբթի, հա Գոհար ջան։ Հա, հաջորդ երկուշաբթի ավելի կհստակեցնենք, հա, շաբաթվա վերջ Սուրեն ջան աշխատանքներից կապված ընթացիկ։ Ես մոտավորապես երբ կարող եմ սպասել, ձեր կողմից արդեն ամբողջական ինֆորմացիա։ Այսօր կամ վաղը, հա, տենց զուտ այն ինֆորմացիան, որ ինձանից է կախված, ես այսօր ընդհանուր կհավաքեմ։ Ձեզանից էլ բոլորից կխնդրեմ, որ հնարավորին արագ եթե ինչ-որ նկարներով պետք է կիսվեք եւ այլն, ինչ-որ արդեն քննարկեցինք, այդ հնարավորին արագ ինձ ուղարկեք, որպեսզի Գոհարի հետ կիսվեմ, երկուշաբթի օրը ավելի պրոդուկտիվ լինի, էլի մեր հաջորդ հանդիպումը։ Լավ, բարի։ Դե հաճելի է շատ։ Փորձենք ինչ-որ մի օգուտ ստանալ մեր այս հանդիպումից ու հետագա համագործակցությունը այնպես անենք, որ ստացվի։ Ես բոլորիդ լավ աշխատանքային օր եւ շաբաթ եմ մաղթում։ Կներեք, ես այս պահին կարող եմ միանալ կուզեի մի փոքր ներկայացնել, եթե հարմար է։ Աշխենն եմ, ես զբաղվում եմ հանրային սննդի գործունեությամբ, լանչբոքս է, պիցցաների առաքում, մի խոսքով ինչ-որ կապված է սննդի հետ, ֆուրշետ եւ այլն, ու մի անգամ One-Way-ի հետ համագործակցություն ունեցել ենք արդեն վերջերս Իջևանում, Տավուշի մարզում է հիմնականում մեր գործունեությունը ծավալվում, Մաթևոսի հետ ենք կապ հաստատած եղել, այդպես, ասենք, գիտեմ, որ կոնտակտներ իրենք կունենան, համենայն դեպս ոնց որ մենք պատրաստական ենք, էլի կազմակերպության հետ համագործակցելու համար։ Կհիշեցնեիք դուք, որ հյուրատունն եք ներկայացնում, թե իմը հյուրատուն չէր, հանրային սննդի ծառայություն։ Հանրային սննդի ծառայություն, հասկացա։ Ինչ շրջանակներում եք ձեզ հետ համագործակցել, որ խնդրեմ։
Վերջին կոնֆերանսի ժամանակ Իջևանի համալսարանի տարածքում որտեղի ունեցավ այդ ժամանակ է եղել։ Հասկացա։ Հիմնականում Տավուշում եք աշխատում, ճիշտ հասկացա։ Հա, Տավուշում եմ աշխատում, մեծ մասում Իջևան եւ հարակից համայնքներ։ Այդպես։ Միանգամից պատկերացրի, որ դպրոցական էքսկուրսիաների ժամանակ կարողանամ ձեզ հետ աշխատել։ Եթե կարող ենք տենց հատուկ փաթեթներ պատրաստել մենք։ Եթե Տավուշի կողմ գանք, դուք մեզ կարող եք դրանցով ապահովել, թե կապ չունի, նկատի ունեմ միայն Տավուշի կողմ գալու դեպքում կարող եք ապահովել։ Ես այդպես եմ մտածում, որ սննդի պահը պետք է որ ամենակարևոր բանը այնա որ թարմ լինի ու այլ տեղեր ստանալու համար այդքան էլ հակված չեմ, բայց Տավուշի մարզի տարածքում պատրաստվում։ Շատ լավ, եթե ունեք փաթեթներ լանչբոքսերի հետ կապված, լանչբոքսերի փաթեթներ, մի անգամ ունեցել ենք փորձառություն նաև անհատական փաթեթներ, տենց արշավականների համար, այս ընթացքում կարող ենք նաև այդ ուղղությամբ աշխատել, հատուկ արշավականների համար ավելի հարմարեցնել այդ փաթեթները ու այդ ուղղությամբ էլ աշխատել։ Շատ լավ, ինչ-որ տեղ կա, որտեղ մատուցվում է սնունդը, թե հիմնականում դուք կազմակերպում եք այն վայրերում, որտեղ որ ձեզ առաջարկում են կազմակերպել։ Ունենք խոհանոց, որ պատրաստման գործընթացներ լինում են, բայց ունենք նստելու ինչ-որտեղ, որտեղից նաև կարող են օգտվել։ Հիմնականում, ասենք, այդ առաքումներ են կազմակերպում։ Բայց նստելու տեղ ունեք, լավ չլսվեց ուղղակի կապով ոնց որ վատներ։ Նստելու տեղ կա ինչ-որ։ Նստելու տեղ կա ինչ-որ։ Չէ, նստելու տեղ չկա։ Հասկացա։ Լավ, շատ լավ։ Իսկ մտածում եք նստելու տեղ ունենալու հետ կապ։ Հա, մտածում ենք, հա, Իջևանում նախատեսում ենք այս տարվա ընթացքում պիտի լինի սրճարան։ Հա, շատ լավ։ Ու հենց քաղաքի կենտրոնում լինելու, ասենք ինքը հարմար այդ միջճանապարհային պահով ավտոկայանի հարևանությամբ պիտի լինի։ Դա արդեն ընթացքում այդ հետագա պլանների մասին տեղյակ կպահեմ։ Գորջան, կարիքը կա չէ, երևի որ ներկայացնեն ինչ փաթեթներ ունեն, այսինքն կոնկրետ աշխատանք է, ինչ են առաջարկում։ Աշխենջան, դեռ ինչ որ առանձնացված ոնց կարանք այդ ինֆորմացիան փոխանցենք Գոհարին, թե ինչ կարակ առաջարկեք, էլի նույն բարձր սեզոնային, կոնկրետ ամառվա սեզոնի հետ կապված։ Իրանք հասկանան, ենթադրենք կարիքը կլինի այդ տուրիստներին էլի կերակրելու, թե մենակ ձեր մոտի ձեր առաջարկածը ոնց է բավարարելու, թե չէ, էլի, հա։ Այսպես ասած։ Հա, բարձ է։ Մենք այնտեղ ունենում ենք եւ կարկանդակների տեսակներ, ասենք որոնք որ թխված տարբերակներ կարող են լինել բուրգերների տարբերակներ, ասենք այդ փաթեթի մեջ կա ներառվի, ասենք ըմպելիքը, հիմնական ըմպելիք, մրգային ինչ-որ բան, ասենք ինչ-որ փաթեթներ կարող ենք առաջարկել տարբեր գնային սանդղակներով։ Եթե դժվար չի դա կարող է կազմել այսօր կամ ասենք մաքսիմում վաղը էլի հնարավորության դեպքում ինձ ուղարկեք որպեսզի դա էլ գոհարի հետ կիսվեմ իրենք կարող են մեջ հնարավոր է հա այսօր մենք ել ենք արշավի տարբերակություն եմ ցած հազիվ միացել եմ խնդիր չկա վաղը թեկուզ որ այդ ինֆորմացիան գոհարի հետ կիսեմ իրենք կարողանան ընդհանուր ինչ-որ տուրիստի արժեք հաշվեն հա այս թեկուզ իրենց համար արդեն Ոչան ինչ-որ հարց ունեք։ Շատ լավ։ Ոնց կապ կհաստատենք, mail-ով, Facebook-ով։ Ինձ կարաք զանգեք մեր Հետո հասմիկից հա Ընդհանուր ես Ինեսայի հետ որը հեռախոսի համարով կապվում եք, ես էլ եմ այդ համարով հասանելի, եթե ինչ-որ հարց լինի, կարաք այդ համարով տանք։ Շատ լավ։ Mail-ով էլի ակտիվ պատասխանում, էլի չկա։ Գորջան դուք ինչ-որ հարց ունեիք։ Հարց չէր, ավելի շատ ուզեցի մի բան ավելացնեմ, այն ժամանակ մոռացա, այդ ծառայության հետ կապված։ Ես ասեցի կարող է հետաքրքրի էլի, ասենք ես ունեմ բան, տրակտոր, այդ փոքր, այնց մտածում էի կցորդով, ասենք դեպի Սարեր արշավ նաև հետ է կազմակերպեք։ Եթե այդ բանը հետաքրքրի է, դա կարող կազմակերպել։ Փոքր տրակտորով, ասենք իրակացորդով դեպի վերև դաշտեր բարձրանան։
տարբեր Գորջան տարբերակ հետաքրքրի մեզ, հա։ Կա հետաքրքրի, մենք ունենք բաժնատարային արշավներ իրականում, որ ցույց կասեմ, հենց մոտավորապես քանի հոսք է հավաքվում, ինչքան է հնարավոր։ Կցորդի մեջ երևի շատ չէ, 10 հոգի երևի էլի։ Էդի կախված է կարող կցորդը փոխենք երևի։ Կցորդից է կախված քանակությունը ավելի շատ։ Հնարավոր է տարբերակը, որովհետև դիտարկում ենք մենք էլ։ Հա, դեպի ասենք ամեն սեզոնին կարամ վայրի մալինայի հավաքում լինի, կամ այդպես սեզոններ կա, որ գյուղացիները գնում են հավաքելու այդ դաշտից այդ պտուղները, կարան ձևի հետաքրքիր բաներ կազմակերպեն։ Այս դաշտային պտուղներ կա, որ հավաքում բերում փակում են էլ, ընդ անուններ կա։ Դիբեխա կամ ընդ այդպես տարբեր։ Շատ լավ, կխնդրեմ նայեք ձեր առաջարկի մեջ, լավ, երբ որ ուղարկեք։ Լավ։ Արա, այսինքն վերջնական հիմա փորձենք հասկանանք, հա, ինչ ունենք անելու այսօր ու վաղը մինչև տենց երեկոյան, հա, փորձենք ինձ հետ առաջարկի փաթեթ պատրաստենք, որ ինչ կարակ առաջարկեք դուք տուրիստներին, կլինի ինչ որ բան տեղում պատրաստել, գիշերակաց, հա, այդ ընդհանուր թվերը բան, որ ես գոհարի հետ կիսվեմ, ու երկու շաբթի օրը արդեն ինչ որ վերջնական բան քննարկենք, հա, իր հետ։ Բարի։ Լավ, եթե ուրեմն էլ հարցեր չկան, եզրափակվենք, հա։ Եթե ինչ-որ հարցեր ընթացքում ծագեն ինձ հետ կապը հաստատեք, խնդիր չկա, Գորջան, ես էլ հենց ինֆորմացիան ընդհանուր հավաքեմ, ես այդ մաքսիմալ արագ կիսնեմ, հա։ Շնորհակալ եմ շնորհակալ եմ բոլորից հետ միանալու համար։ Ձեր շնորհակալություն կազմակերպելու համար։ Ես հաճելի օր եմ մաղթում։ Հուսանք մեր համագործակցությունը արդյունավետ կլինի։ Հաջողություն բոլորին։ Տեսություն։ Շնորհակալություն, հաջողություն։